եղել է հնարավորություն, երբ որ հարցրել են Ռոբերտ Քոչարյանի այս շուրջ ստեղծված այս աղմուկի մասին, դուք ասել եք, սա վաղուց պիտի լիներ, ժողովրդին մեծ մանդատ տվել է, բայց ընդդիմադիրները արձագանքել են նաև ձեր այդ հայտարարությանը, ասելով, որ դուք չունեք մեծամասնության կողմից մանդատ, բա մնացած ժողովուրդը ինչ է պահանջել առհասարակ, և ուղիղ չեք կապում Փաշինյանի երեկվա Ազգային ժողովի ամբիոնից հայտարարությունը, որ դուք դատվելու եք, ձեզ դատելու են ու որոշ ժառանգությունը չեք վայելելու, և այսօր արդեն արվա ջոկատի ներխուժումը անչափահաս երեխաների, որ ներկայությամբ այդ տարածքում։ Նախ այդ կներեք էլի, այդ խնդրում եմ անդադ անչափահաս երեխաներին մեջ չբերել, եթե երեխաների հետ կապված ինչ-որ դրվագ կա, միջադեպ եղել ա, ասեք, այդ դրվագը առանձին քննարկենք, բայց հա, ասենք Ռոբերտ Քոչարյանի տունը որ նայում ես, էս Ազգային ժողովի շենքից մեծ ա, հազար ներողություն էլի, այնտեղ որ մտնեն մի սենյակում Քոչարյանին բռնեն, երեխեքը ամենայն հավանականությամբ կլինեն ուղիղ երևի մի 2 կիլոմետր հեռավորության վրա նույն տան մեջ։ Այդ ամեն անգամ խնդրում եմ երեխեքին մեջ մի բերեք, երեխաները, բոլորի երեխաներին Աստված թող առողջություն տա ու բոլորի երեխաները պետք ա զերծ մնան ցանկացած բացասական բանից, դա ընդունում եմ շատ լավ, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինչո՞վ ա մեղավոր։ Կներեք էլի, Հայաստանի Հանրապետության, հիմա եկեք մի հատ կարդամ այս գործի դրվագը։ Աճառյան և Ծարավ Աղբյուր փողոցներին հարող 8,3 հեկտար հողամասը ձեռք է բերվել 44 միլիոն դրամով։ 44 միլիոն, հարկե լրագրողներ, օպերատորներ, եթե հիպոթեկով տուն ունեք, ամենայն հավանականությամբ տենց 20-ից 40 միլիոնանոց տներ ա ձեր տները։ Մարդիկ 44 միլիոն դրամով ձեռք են բերել 8,3 հեկտար Աճառյան փողոցում Երևանի։ Երևանի Աճառյան փողոցում։ 8 շկապ ունի երբ 2004-ին։ Չէ, բա չի 8,3 հեկտարը երբեք, երբեք, մի վայրկյան էլի, երբեք 44 միլիոն չի արժեցել Ավանում 8,3 հեկտարը, հարգելի գործընկերներ։ Խնդրում եմ, բանա, եկեք մեր քաղաքացիների բանականությունը չվիրավորենք։ Այս հողամաս սենց վաճառվել ա Fast Card ընկերությանը։ Առաջին հայացքից հայ մա Fast Card-ա, Fast Card-ա։ Դրանից մի տարի հետո Fast Card ընկերություն իհարկե, ոչ որպես կաշառք, ոչ որպես ատկատ, 50%-ը նվիրաբերել է այս ընկերության Ռոբերտ Քոչարյանի որդուն։ Ժորժ ջան, եթե բանը ինչ որ մի հատ դասագիրք գրվելու լինի, թե ինչ տեսք ունի կոռուպցիան, դասական կոռուպցիան, ինչ տեսք ա ունենում, ոնց է այդ տեսք ունենում, ինձ թվում է նմանատիպ օրինակներ այդ դասագրքում միանշանակ կլինեն։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինչ մեղք ունի, կներեք։ Ինչո՞վ է մեղավոր եղել Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որ 10 տարի շարունակ իրենց իշխանության, 10 տարի էլ իրանց հաջորդի Սերժ Սարգսյանի ղեկավարության ժամանակ վրեժ են լուծել Հայաստանի քաղաքացուց։ Էդ իրանք են վրեժ լուծել ու իմ համար դեռ անհասկանալի է ինչի համար են այդ վրեժը լուծել։ Ասում ենք միլիոնատեր ենք, բան, արդարություն, իրավունք, բան։ Բա Լևոն Քոչարյան, բա ինչ չէիր գնում ասում, հարգելի պարոն Քոչարյան, պարոն Ռոբերտ Քոչարյան, Էս ոնց ա անում, որ 44 միլիոնով Երևանում հողատարածք ա ծախվում 8,3 հեկտար, հետո այդ ընկերության 50%-ը նվիրաբերվում է իմ ավագ եղբորը Սեդրակին։ Իհարկե, բնականաբար Սեդրակ Քոչարյանը փայլուն բիզնեսմեն է ենթադրեմ, բայց թույլ տվեք, հարգելի գործընկերներ, նման մտահանգման գալ, որ ձեզնից ում էլ, ասենք, 20 տարեկանում Երևանի կենտրոնում 8,3 հեկտարի տիրապետող ԵՔ ընկերության 50% նվիրաբերեին, դուք էլ ամենայն հավանականությամբ, ես էլ ձեր հետ միասին, այդքան անհաջող չէինք գտնվի, որ այդ պայմաններում միլիոնատեր չլինեինք ու հաջողակ բիզնեսմենի տենց համբավ ու կերպար չունենայինք, էլի կներեք։ Այս ամեն ինչ պետք է ստանա պատասխան, ես ասում եմ, իմ դժգոհությունը այն է, հարգելի գործընկերներ, որ այս ամեն ինչը հիմա է տեղի ունենում եւ ոչ երեկ, ոչ երեկ չի առաջի օրը, ոչ դրա առաջի օրը։ Ինձ թվում է, որ տենց իրանց կառավարման ամեն օրը հատուկ ուշադրությամբ ուսումնասիրեն, ամեն օր մի նոր հանգամանք ի հայտ կգա, որովհետև աննորմալ է ուղղակի, խնդրեմ։ Պարոն Ալեքսանյան, Հայաստան խմբակցությունից քաղաքական պատվեր են առավոտից տեղի ունեցող ցուցադրությունները, Քոչարյանի ձերբակալությունը որակում, նկատելով, որ երեկ նորից Ես չգիտեմ։ Նկատելով, որ երեկ վարչապետի և Լևոն Քոչարյանի միջև այսպես բանավեճ տեղի ունեցավ, որի ընթացքում վարչապետը նրանց կարծիքով այդ հրահանգավորումը կատարեց։ Խնդրում եմ ձեր գնահատականը, որովհետև ասում են 8 տարի օրինակ, եթե այդ ամեն ինչը կար, ինչու չէր բացահայտվում։ Եվ արդյոք Բայց հիմա այդ ամեն ինչը կա թե չկա, ինչ են ասում։ Ինչ են ասում, հիմա այդ ամեն ինչը կա թե չկա։ Օրինակ իրանք հերքում են, որ Սեդրակ Քոչարյանը ստացել է Play City ընկերության 50%-ը, որը դրանից մի տարի առաջ Ավանում 8.3 հեկտար հողը ձեռք է բերել 44 միլիոնով, 100,000 դոլարով։ 100,000 դոլարով Երևանում 8.3 հեկտար հող։ Հերքում են դա, թե չեն հերքում։ Հիմա եթե ասում են դա քաղաքական պատվեր է, հիմա ավելի վատ քաղաքական պատվեր է, եկեք ես տամ։ Ցանկացած մեկ, ով Հայաստանի Հանրապետության բյուջեից փող է գողացել, ով կոռուպցիայով է զբաղվել, ով Հայաստանի Հանրապետության պետական գույքը ջրի գնով մասնավորեցրել է, դրել է իր ընտանիքի գրպանը, հարգելի իրավապահ մարմիններ, կոչ եմ անում, տվեք ասֆալտին, տարեք փակեք։ Էս էլ է քաղաքական պատվեր է համարել։ Հիմա արել են, թե չեն արել։ Ի՞նչն եմ հերքում։ Չեմ հերքում, ասում ես հիմա, եթե ըստ ձեզ իմ ասածը քաղաքական պատվեր է, ես հազար ներողություն ես բանի համար, կրկնապատկում եմ այդ քաղաքական պատվերը։ Ասում եմ, հիմա ստեղ հարցը այն է, իրանք դա արել են, թե չեն արել։ Իրանք ինչ են ասում, ասում են արել ենք, թե չենք արել։ Որտեվ կներեք, այդ ինչ ելույթ ունեցավ, ով ինչ ասեց, ով ոնց ասեց, դա մի կողմ։ Իրանք սա արել են, թե չեն արել։ Այդ ընկերության 50%-ը Սեդրակ Քոչարյանին որպես նվեր փոխանցվել է, թե չէ։ Այն բանից հետո, երբ որ ջրի գնով Ավանում 8.3 հեկտար է առել այդ ընկերությունը։ Եղել է, թե չի եղել։ Այդ ինչ բան է մտել են ասում, ժողովրդավարական ինստիտուտ, բան, ժողովրդավարական, մարդու իրավունքներ, էս մեկ, այն մեկ, լավ, հերիք է, էլի ձեռ առնեք մարդկանց ասում։ Եկած օրվանից Լևոն Քոչարյանը բացի իրանից, իր ընտանիքի պաշտպանությունից ու իր բանից, ուրիշ բանից չի խոսում։ Հասկացանք։ Ամեն ինչը հասկացանք, առաջի օր եկել էր ազգային ժողով, ասում էր ոստիկանները ինձ ձերբակալել են, ես ուղեղի ցնցում եմ ստացել, վերջի հարցը նրա մասն էր, որ մեր ընտանիքին հետապնդում, հասկացանք, լավ։ Հասկացանք, եկեք պատասխանեք, այդ ամեն ինչը ձեզ որտեղից։ Այդ ո՞նց ա եղել, որ դուք միլիոնատեր եք դառել։ Այդ ո՞նց ա տենց լինում առհասարակ։ Պարոն Ալեքսանյան, գիտեք, նախկինում նաև ձեր հասցեին հնչեցրած մեղադրանքները անմեղության կանխավարկածը խախտելու։ Հիմա դուք հերթական անգամ հակակոռուպցիոն կոմիտեի հայտարարությունը մեջ բերելով չեք խախտում անմեղության կանխավարկածը։ Ես ընդամենը որ դատարանի որոշում պարզել որ դեռ չկա։ Էս ինչ ասում եմ, հարգելով անմեղության կանխավարկածը։ Ձեր հարցին, Ժորժ ջան, հիմա կա փաստ։ 8.3 հեկտարը վաճառվել է 44 միլիոնով։ Սա փաստ է։ Ինչու չի ապացուցվում։ Ժորժ ջան, մի վայրկյան, սա փաստ է, որ 44 միլիոնով է ապացուցվել։ Հիմա ձեր ասածն ապացուցված չի դեռ, որ սա կոռուպցիոն սխեմայով է։ Այո, ապացուցված չի։ Միանշանակ, եկեք ձեր վարկածով գնանք եւ անմեղության կանխավարկածից ելնելով խոսենք։ Ուրեմն ինչ որ մի օր Երևան քաղաքը կամ Հայաստանի Հանրապետությունը, կախված թե ում է պատկանել տարածքը, որոշում է, որ այդ օրը պետք է հայտարարի ակցիա։ Ենթադրում եմ Հայաստանը որոշել էր Black Friday կոչվածը հայտարարել պետական կամ համայնքային հողերի վրա։ Եվ 8.3 հեկտար հողը Black Friday-ի շրջանակներում վաճառում է Ավանում 8.3 հեկտար հողը վաճառում է 44 միլիոն դրամով։ Քաղաքացին էս ինչ է էս ընկերություն, Fast Card ընկերությունն է, տեսնում է, դե բոլորի համար պարզ է, Black Friday-ա, հողերն էժան են, գնում է 44 միլիոնով առնում է։ Դուք չեք առնում, այն մեկը չի առնում, այն մեկը չի առնում, այն մեկը չի առնում։ Fast Card-ի տերն է առնում, հա դե հիմա բախտ է, բերել է, անմեղության կանխավարկածից ենք ելնում։ Առնում է, բայց մի տարի հետո ասում է, սենց արդար չի, մեր երկիրը այսքան լավն է, սենց լավ զեղչեր է հայտարարում մեր համար, հողերի համար, սպասեք, այս ընկերությանս 50% ուղղակի նվիրեմ նախագահի որդուն Սեդրակ Քոչարյանին։ Սա անմեղության կանխավարկածն էր, հարգելի գործընկերներ, հավատացեք սրան, ինչքան ուզում եք, սա է ենթադրում եմ լինելու պաշտպանական գիծը Քոչարյանների ընտանիքի։